Մեր ընդդիմությունը առանց այն էլ գնահատում է ինչ ուզում է եւ ոնց ուզում է, եւ ժողովրդավարության առանձնահատկություններից մեկը դա է։ Բաքվում անազատության մեջ պահվող որևէ անձի հայտարարություն չեմ մեկնաբանի, որովհետեւ պարզ չեն, թե նրանք ինչ պայմաններում, ինչ պայմանով եւ ինչ հանգամանքներում են անում հայտարարություններ, մանավանդ որ մենք ամենօրյա աշխատանք ենք տանում անազատության մեջ գտնվող մեր հայրենակիցների ազատ արձակման խնդիրը լուծելու համար։ Եւ ինչպես իմ ելույթում ես ասացի, որ բանակի կերպափոխումը պատերազմի մասին չէ, այլ խաղաղության մասին։ Մենք որևէ մեկին ջախջախելու խնդիր չենք դնում, մենք խնդիր ենք դնում Հայաստանի պաշտպանունակությունը բարձրացնելու, իսկ Հայաստանի տարածքների հարցը բազմիցս ասել եմ, որ կլուծվի սահմանազատման արդյունքներով։